Ողջույն, սիրելի հեռուստադիտող, Շանթ հեռուստաընկերության եթերում կրկին X Factor հեռուստաշոուի օրագիրն է։ Երկրորդ գալա համերգը մոտեցավ իր ավարտին, ձեզ ուզում ենք ներկայացնել կադրեր գալա համերգից անմիջապես հետո։ Եկող համերգին կտենաք դե ես Թոփալ եմ ըննելու թե չէ։ When the night has come and the land is dark. Ասում է, ես Գարիկի պարզվածից եմ անում արդեն երկրորդ անգամ։ Քաշիր, էս ինչ արիր, քաշիր, քաշիր, խայտառակիր սա բարեկամներիս մոտ։ Հերս տուն չի թողի։ Գայ շորս հագիցս ընկավ։ Վայ, հագի, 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 հագի։ Գար, ես ուզում եմ ես պաչել։ Վայ, վայ։ Պայքարը սրանում է, կրքերը թեժանում են, ամեն ինչ թեժանում է։ Այսօր ես իմ բոլոր երեխաներից ավելի գոհ եմ, քան առաջի համերգից հետո։ Ինձ թվում է, որ աճում են, բայց չի կարելի առանց սխալների աճել։ Երեխան ընկնում է, վեր է կանգնում, ընկնում է, վեր է կանգնում, նոր սկսում է քայլել, հետո վազել, հետո արագ վազել, հետո նենց վազել, որ չընկնի։ Դրա համար նորմալ է, ինձ թվում է, պրոցեսը գնում։ Այսօր հոյակապ ելույթ ունեցավ Սրբուհին։ Պարզապես շոկ ապրեցի ես ինքս անձամբ և կյանքում չեմ մտածում, որ այդքան համերգներից հետո տեղ ունեմ հələ այդտենց էմոցիաներ տալու։ Ապրի, Սրբուհին գերազանցել է այսօր։ Поздравляем мы все друг друга, որովհետև շատ լավ համերգ էր ու համար առաջի համերգի Սրբուհին մեր։ Ոնց ես կարող էի մտածել, որ դու այդքան էլ ուժեղ չես։ Դու ֆրազան չես եղել։ Կամերային։ Ինչու դու։ Ինչու դու երգեցիր ֆրազան։ Մենք հիմա դուք հələ էմոցիաների մեջ եք բոլորդ, էմոցիոնալ դաշտում հիշում եք, ման այսօր կքնեք, էլի բաներ կհիշեք, որ հիմա չեք հիշում, վաղը լուրջ ժողով։ Բոլորը լուրջ դեմքերով գալիս եք ժողովի։ Կա պրոստը սպասելիք, իմ սպասելիքը ավելի շատ է, որովհետև ես տեսել եմ դու ինչ կարաս անես։ Մարդ ով չի տեսել, կարող է քիչ է իր սպասելիքը, բավարարվեց, ես չբավարարվեցի, հասկացա՞ր, քանի որ էլի եմ ասում, պոտենցիալը տեսել եմ։ Այնքան գռուս կա վրես։ Դրա համար էլ մեկ-մեկ ստեղ անպարտաճանաչ եմ, բայց դե ասում են, որ հասցնում եմ, էլի ասենք, չհասցնել չի լինի։ Мы уже привыкли. Это нормально. Всем Չէ, մենք չենք նեղվում, որ ասում եք լավ է, որ ասում եք, որ հիմա կոնկրետ մի օրվա ընթացքում այդ երգը ձայնագրել եմ։ Մեր կարծիքով այս անգամ շատ լավ էր ու ցույց տվեցինք ոչ ամբողջը, քանի որ ամբողջը մի ելույթի ընթացքում ցույց տալ անհնար է ուղղակի, բայց ցույց տվեցինք այնքանը, ինչքան կարող էինք։ No comment։ Չէ, եթե լուրջ, ինչ եկել ենք այս պրոյեկտ, ամեն ինչ սենց ակտիվի մեջ է, ակտիվի մեջ, առաջի փուլ, երկրորդ փուլ, երրորդ փուլ, կան, կարոջ, քիքսեր պուճուր սենց գոյություն ունեն բոլորի մոտ, ինձ թվում է դա կա, բայց ինչ որ է, ես գոհ եմ համ ինձանից, համ բոլորից, համ պարից, համ ամեն ինչից, համ Ելույթը հավանեցիք։ Սրբու։ No comment։ Ասեմ, ես այս գալա համերգը ավելի շատ հավանեցի ամբողջությամբ, քան այն։ Սրբու կատարումը էլի դնում եմ մի կողմ, որովհետև դա կոնկուրսնի կատարում չի։ Դա պրոստը, չգիտեմ, մի հատ պահ էր, որ պետք էր վայելել։ Ոչ մեկին առանձնահատուկ բալետ չեմ անում, բոլորն իմ ընկերներն են ու շատ ուրախ եմ իրենց համար ու շատ լավ էր այսօր լրիվ ես այնտեղ նստած արդեն սենց գժվում էի մանրից։ Շատ աշխատեցիք Սրբուհու համարի վրա, բոլորը տպավորված էին, շնորհակալական խոսքեր։ Դուք ձեր զգացողությունները ետնաբեմում շատ հուզված էիք։ Հա, դե նորմալ է, միշտ։ Ես հիմա էլ եմ հուզված։